Hayır. Ուրեք։ Ձեր հետքն եմ փնտրում։ Փորձում եմ հասկանալ, արդյոք այդպիսինն ենք միշտ եղել, և եթե ոչ, ապա ինչն է ստիպել մեզ փոխվել և մոռանալ մեր արմատների մասին, մեր պատմությունը կերտողների, մեր հերոսների, մեր ավանդույթների, դաստիարակության, մեր հայկական գեների մասին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հա են ասում։ Ինչու չենք կարևորում այլևս սևակի այս տողերը։ Մի տեսակ չենք հպարտանում, արժե զրկում ենք ինքներս մեզ։ Մենք ունենք ծովից ծով Հայաստան, բայց կորցրեցինք։ Իսկ հետո 1915-ին կոտորվեցինք, իսկ ով ողջ մնաց, գնաց, ծրվեցինք, ամբողջ աշխարհով մեկ։ Ետ բերեցինք Արցախը, բայց քարեր ենք նետում Արցախն ազատագրողների վրա, ինքներս մեզ վրա։ Քիչ ենք մնացել, հերիք չէ, մի բան էլ իրար միս ենք ուտում, իրար հանդեպ թշնամանում, իրար կոտորում։ Թուրքը երևի մտածում ա, որ իզուրել էսքան ջանք թափեց, հենա հայերը իրանք իրար կսպանեին։ Հայը հային թշնամի չի, ախր եղբայրը եղբոր վրա ինչպես ձեռք կբարձացնի։ Փոխարենը միավորվենք, մեկ մարդու պես իրար հարգենք, ընդունենք դիմացինի սեփական հայացքներն ու մտածելակերպը, բայց չատենք դրա համար, ընկել ենք իրար ետևից, իրար ենք ուտում։ Հա, հայի մեջ էլ կան բացառություններ, կան թերքամոլ հայեր, բայց իրենք հայ չեն, եթե կրակի վրա յուղ են լցնում և հորդորում են, որ մենք իրար ատենք։ Բա առաջ այդպես էր, գրողը տանի, բա հայ կինն առաջ հայհոյում էր, հելը մեկը հայհոյեր էլի, հայ տղամարդուց մի նենց ապտակ կստանար, որ այլևս երբեք նման բան իրեն թույլ չէր տա։ Իսկ հիմա համ կինն է հայհոյում, համ էլ իր տղամարդը ձայն չի հանում։ Ուր եք, հայեր, իրար տակ փորելուց առաջ միշտ հիշեք թուրքին, թուրքն է միայն հայի տակ փոս փորում, փորում է, որովհետև մենք հայ ենք, իսկ մենք իրար տակ փորում ենք, որովհետև ես կարմիր գույն եմ սիրում, իսկ դու սպիտակ, ես ծիրան եմ սիրում, իսկ դու խաղող, զավեշտ է, չէ, չէ, զավեշտ չի, խայտառակություն է, ախր որ ասում եք, մենք սիրում ենք մեր հայրենիքը, հոն մենակ ասելով չի, հոն մենակ Արարատով զմայլվելն ու չարենցի բանաստեղծություններն արտասանելով չի, առաջինը պետք է իրար սիրենք, իրար ներենք, իրար հարգենք, իրարով հպարտանանք, որ մթնոլորտն առողջ լինի, որ սատարենք մեր հերոսներին, հիշենք մեր նահատակներին, խոսենք հայերեն, մտածենք հայերեն, գործենք հայերեն։ Սա է սերը դեպի հայրենիքը, որ հայրենիքն էլ այդ սիրուց ծաղկի, ատելության մթնոլորտում ոչ մի ծաղիկ չի ծաղկի, տուն չի կառուցվի, հայրենիքն էլ չի բարգավաճի երբեք։ Հայրենիքը պետք է սիրել անկախ այնտեղ տիրող քաղաքական ռեժիմից և ձեր քաղաքական համոզմունքներից։ Հայրենապաշտպան դաստիարակություն, ահա մեր փրկության խարիսխը։ Գարեգին Նժդե։